Մայիսի 7-ին ժամը 22-ին ոստիկանություն զանգած քաղաքացուհին հայտնել էր, որ Աբովյանի 4-րդ միկրոշրջանի շենքերից մեկի իր բնակարանից գողություն են արել։ Դեպքի վայրում ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողներն արձանագրեցին, որ ինչ-որ մեկը հարմարեցված բանալիով բացել էր բնակարանի դուռը, մտել ներս ու հապշտակել ոսկեղեն։ Տանը մարդ չէր եղել, սակայն այդ պահին տանտիրուհին շքամուտքով բարձրանալիս նկատել է իր տնից դուրս եկած անծանոթ տղամարդուն։ Մուտքը բարձրանալուց նկատեցի, որ դուռը բաց է։ Աշճանները բարձացա, այդ պահին տնից մարդ դուրս եկավ, հրեցի, իմ հրելուց հետո ինքը ավելի ուժեղ ամբողջ մարմնով դեպի ինձ եկավ, հրեց, գլորվեցի աստիճաններից, ընկա ու ինքը փախուստի դիմեց։ Ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողներն իրականացրին անհետաձգելի գործողություններ հանցագործությունը տաք հետքերով բացահայտելու համար։ Դեպքի վայրի զննությամբ և տուժողի տված նկարագրով մեր տեսադաշտում հայտնվեց Աբովյան քաղաքի 32-ամյա մի բնակիչ, ձեռնարկեցին կոպերատիվ հետախուզական և որոնողական աշխատանքներ, հաջորդ օրը առավոտյան նրան հայտնաբերեցինք և կողոպուտը կատարելու կասկածանքով բերման ենթարկեցինք ոստիկանության Կոտայքի բաժին։ Նախկինում մի քանի անգամ դատապարտված տղամարդը կալանավորվել է։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ կողոպուտի հատկանիշներով, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դեպքն ամիսներ առաջ էր կատարվել Շիրակի մարզում։ Մարտի 4-ին կեսգիշերն անց Ղարիբջանյան գյուղի մի բնակիչ ոստիկանության Ախուրյանի բաժնում հաղորդում էր տվել, որ ժամեր առաջ իր տնից գողություն են կատարել։ Օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր, իրավապահներն ուսումնասիրել էին տան տարածքը, կազմել արձանագրություններ։ Օգտվելով տանտերերի բացակայությունից անհայտ անձը կամ գուցե անձինք տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էին ննջասենյակի պատուհանը, գողացել հեռուստացույց, բջջային հեռախոս, կենցաղային այլ իրեր, պատճառելով մոտ 5 միլիոն դրամի նյութական վնաս։ Տպավորությունն այնպիսին էր, ասես գողերը գիտեին, երբ և ում տուն են մտնում։ Տանտերերը հարսանեկան արարողության կապակցությամբ մի քանի ժամ էին տնից բացակայել՝ մարտի 3-ի ժամը 17-ից մինչև ժամը 23-ը, որի ընթացքում էլ կատարվել էր գողությունը։ Փաստերը հուշում էին, որ դա մեկ մարդու ձեռքի գործ չէր։ Բացահայտման ուղղությամբ որոնողական աշխատանք սկսվեց, ցուցում տրվեց ուժեղացնել քրեական հետախուզության և համայնքային ոստիկանության բաժանմունքների համագործակցությունը, օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար ակտիվ վաստնել շփումները գյուղացիների հետ։ Հետևողական աշխատանքի արդյունքում ամիսներ անց տեղեկություններ ստացվեցին, որ բնակարանային գողությունը կատարել են գյումրեցի 3 երիտասարդ։ Մայիսի 6-ին կասկածվողները բերման ենթարկվեցին ոստիկանության Ախուրյանի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ բացի այդ, նրանք ապրիլի 27-ին Ախուրյան գյուղում մեղվի 5 փեթակ են գողացել։ Բերման ենթարկվածներից մեկը ձերբակալվել է, հանգամանքները պարզվում են, գողոնը մասամբ հայտնաբերվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Մայիսի 10-ի երեկոյան Արաբգիրի բաժնում ահազանգ ստացվեց, որ Վաղարշ Վաղարշյան փողոցի թիվ 19 հասցեի մոտ ծեծ կրտուք է։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ վիճաբանություն է տեղի ունեցել, այդ ընթացքում կոպիտ կերպով խախտվել է հասարակական կարգը։ Բացի այդ, վեճի մասնակիցներից մեկը սուր կտրող ծակող գործիքով վնասվածքներ է հասցրել մյուսին։ Տուժողը, որը 50-ամյա տղամարդ է, տեղափոխվել է Արմենիա բժշկական կենտրոն։ Արաբգիրի քրեական հետախույզները կատարվածի հանգամանքները պարզելուց հետո կասկածվողին, որը Երևանի բնակիչ է, 35 տարեկան, հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին բաժին։ Ստուգվել է նրա սթափության աշճանը, տղամարդն ալկոհոլի ազդեցության տակ է եղել։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, բերման ենթարկվածը ձերբակալվել է, նշանակվել են փորձաքննություններ։ Հանցագործության գործիք հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 8-ից 11-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 96 դեպք, որից 9-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 26, անձնական ունեցվածքի գողության և ծեծի 12-ական, խուլիգանության 7, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 6, խարդախության 4, ապօրինի ծառահատման, բնակարանային գողության և թմրամիջոցի հայտնաբերման 3-ական, յուրացման կամ վատնման
եւ սպանության սպառնալիքի երկուական կողոպուտի առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքի ինքնասպանության հասցնելու պետական հասարակական ունեցվածքի գողության իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության գույքը դիտավորությամբ վնասելու բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պաշտաճ կատարելու մեկական դեպք հայտնաբերվել է 4 անհետ կորած եւ 7 հետախուզվող կամավոր ներկայացել է 6-ը գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 5 դեպք Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, բնակարանային գողության 2, անզգուշությամբ մահ պատճառելու, խարդախության, սպանության փորձի եւ մարմնական վնասվածք հասցնելու մեկական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 22 պատահար, ինչ հետևանքով 3 մարդ զոհվել է, 34-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության գուգարքի բաժնի բարեկայինները մայիսի 9-ին ժամը 5-ի սահմաններում Վանաձոր Ալավերդի ճանապարհին ստուգել են Վահագնի գյուղի 52-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit Magnish-ի մեքենան։ Վարորդը մոտ 3 խորանարդ մետր վարլապայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել անցյալ տարի նոյեմբերին Վահագնի գյուղի հարակից անտառից։ Մեքենան փայտանյութով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության գուգարքի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նշանակվել է մասնագիտական ստուգում դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 9-ին բաժնում արձանագրվել է ապոյինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Երևանի բնակիչ 45-ամյա մի տղամարդ կամավոր հանձնել է գործարանային համարով Կալաշնիկովի գնդացիր։ Տղամարդու հայտնածով հրազենը պատկանել է նախորդ տարի մահացած հորը։ Գավառի 31-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության գավառի բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով կարաբին տեսակի ակոսափող հրազեն, հայտնելով, որ այն պատկանել է հանգուցյալ հորը։ Ապոյինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաև ոստիկանության Մարտունու բաժնում։ Մայիսի 9-ին բաժին եկած Զոլաքար գյուղի 49-ամյա բնակիչ կամավոր հանձնել է տարիներ առաջ մահացած հոր պայթուցիչով նռնակը, ինքնաձիգի պահունակներն ու 120-ից ավելի փամփուշտ, որոնք գտել է տանիքը մաքրելիս։ Նույն օրը Մարտունու բաժին եկած 26-ամյա երիտասարդը, որը Վաղաշեն գյուղի բնակիչ է, կամավոր հանձնել է հանգուցյալ պապին պատկանած ինքնաշեն ատրճանակն ու ինքնաձիգի 80-ից ավելի փամփուշտ, որոնք գտել է հացատանը։ Սևան քաղաքի բնակիչ 58-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Սևանի բաժնում կամավոր հանձնել է ինքնաշեն թմբուկավոր ատրճանակ։ Նրա հայտնածով հրազենը գտել է ավտոտնակում շինարարական աշխատանքներ կատարելիս, այն պատկանել է տարիներ առաջ մահացած հորը։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման նպատակով ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի եւ առաջին սպայական գումարտակի ծառայողները մայիսի 8-ի երեկոյան հերթական ուժեղացված ծառայություն իրականացրին մայրաքաղաքում։ Արդյունքում տարբեր խախտումների, այդ թվում ճանապարհային երթևեկության այլ մասնակիցների նկատմամբ բացահայտ անարգալից վերաբերմունք դրսևորած 9 վարորդների մեքենաներ տեղափոխվեցին պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերվեց հետախուզման մեջ գտնվող 2 առանց ապա պայմանագրի 6 ժամկետ տանց համարանիշերով 2 թաղանթապատված դիմապակիով 5 խլացուցիչը բարձր ձայնով երթևեկելու համար վերասարքավորված 1 տրանսպորտային միջոց։ Օրինախաղթ բոլոր վարորդների նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, երթևեկության անվտանգությամբ մտահոգ ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայություններն ամենօրյա են։